ապրանքանդ է, ամեն մի ագրեգատ է, ժամանակի, երբ որ սև ջուրը կա, երբ որ այդ բասեինը տեղում է, ժամում տարիսեր 1500 լիտր վարկյանում, այդ 5 ագրեգատ, հիմա ամենը մի ագրեգատ չի կարողանում աշատել 4-5-ը, 4 ջուրը չվար, այս տարբերությունը, որ մենք Սևանից լարացի ջուրը ուզում էինք, ես դրամար էինք ուզում ջուրը, որ այդ պարասների համար են ինչ-որ պոմպակայալը չի կարողանում, դեռ չկա այդ ջուրը, հիմա մինչև ոտով կանսենք, դուք տեսենք ինչ աշխատանքներ է կատարվում, որ գոնե մի ագրեգատ, գոնե մի 15-16 ժամ են ջուրի տնօրենը ասի ավելի հստակ թվերը, որ կարողանա գոնե տնամերձներին ջուրը, այսինքն նստել է, սև ջուրը չկա, սա է այս սև ջրի տարածքը, առաջ թե մինչև 10 կուբամետր ջուր կար, հիմա սկի 4-500 լիտր ջուր է, հատորեն ձեր հանածից բացի էլ ստեղ ջուր գնում է, Արաք ջրի օգտագործողների ընկերությունը սպասարկում է 15 համայնքների 6235 հեկտար ռոքելի հողատարածք 4550 ջրի օգտագործողների հետ։ Իսկ ինչպես է ջուրը բաշխում, որտեղից է ջուր վերցնում, ո՞նց է բաշխում։ Մեր ընկերության հիմնական ջրախբյուր հանդիսանում է Արաքս գետի ծնվող Արմավիրի մարջ ջրանցքը և որպես տեղական ջրախբյուրներ խորքային հորեր։ Քանի խորքային հորեր ունեք։ Մենք մինչև 2014 թվականը մշտապես գործող 14 խորքային հորեր ենք աշխատացնում, իսկ այս տարի այդ 14-ին լրացուցիչ կմիանան այս վերագործարվող 28 խորքային հորերը։ Ինչի համար են միանում վերագործարվող հորերը ջրի պակաս ունեն։ 2014 թվականին մեր հիմնական ջրախորը ասեցի Արաքս գետը և միաժամանակ Աֆուրյանի ջրամբարը, որոնք 50% ջրամբարը լսվել է 50%-ով, ջրի քանակությունները պակաս են և գետերում և ջրամբարներում այդ ջրի դիֆիցիտը լրացնելու համար այլ ջրախբյուր ընկերության սպասարկման տարածքում չկա բացառապես խորքային հորեր։ Ձեր կարծիքով ինչից է դեֆիցիտը առաջացել, քանի որ տեսնում ենք, չէ՞, որ անձրևները լա լինում, ձյունն էլ նորմալ ժամանակին եկավ, հալչեց, մի բան էլ շատ եկավ։ Տարիների փորձ է ցույց տվել, որ հիմնականում ջրամբարները լսվում են գարնան ամիսներին հեղաջրերի ժամանակ, այսինքն ձյունը գալիս է, անձրևները լինում են, հեղեղներ, սելավներ են առաջանում և այդ մեծ հեղեղների և սելավների արդյունքում ջրամբարները լսվում են։ Մենք ոռոգման շրջանը սկսել ենք, արդեն իսկ ջրամբարները լսված են եղել 50%-ով և արդեն սկսել ենք ոռոգումը, իսկ այս ընթացներում այս տեղումները անձրևները, այո, լրացիչ ջրաքանակ ավելացնում են, բայց դրանք այնքան կարճ ժամկետ են, այնքան փոքր ծավալներ են իրանցից ներկայացնում, որոնք հնարավորություն չունի լրացնելու այն բացը, որ ջրամբարները ոռոգման շրջանի սկզբին արդեն իսկ լսված չեն։ Բնական համար դժգահություններ մշտապես է լինում են, դժվարություններ միշտ էլ կան, առավել ևս, երբ որ սակավաջրություն է, երբ որ ջուրը քիչ է, ավելի կարկու կանոնը, ավելի շահագործումը սպասարկում ավելի ենք մենք ուժեղացնում և շատերի մոտ դժգույություն բնականաբար կառաջանա, այո, և նաև ոչ իրանց ցանկացած ժամանակին կամ ցանկացած քանակի ոռոգում իրականացնելու համար, իհարկե շատերի մոտ է շատ դժվար է գրեպանից գումար հանել, օգտվում ենք խորքային հորի ջրերից, ոչ արտիզյան հորերից, բազալտային շերտից վերև գտնվող գրունտային ջրերից։ Էլի ավազանի ջրերն է, չէ՞։ Ավազանի ջրերը տարբեր մակերևույթի վրա են։ Հա, բայց մեկը արտեզյան ավազանի ջրերն է։ Արտեզյան ավազանի ջրերը համարվում են ճնշումային ջրեր, մենք ոչ ճնշումային, ցածր ճնշման ջրեր, որոնք խորքային պոմպի միջոցով ենք մենք բարձրացնում այս ջրերը։ Քանի մետրի վրա է։ Այստեղ կոնկրետ 40 մետր է։ Ուստի ամսվա մեջ մենակ այս արտեզանով, իմ խաղողի այգին, իմ սալորը մենակ էսի է, դե այդ միասա վերակենտանացել է։ Ծայրամ ասեմ, մայր արմի ջուրը գալը մայր է կոլ մեկ։ Մեզ քի ասեմ, քի։ Մայր առուն ո՞րն է։ Մայր առուն ո՞րն է, Արազի ջուրը, Ախուրյանի ջուրը, դա է մայր առուն։ Վճարում եք, հա։ Շատ, այո, անպայման, պարտաճանաչ։ Եվ դու մենք եւ չէ երիկը։ Էս էլ չլնի, բավական խայդարակ կլենք, չոն այս 30 տարվա միշակած դաշտերը։ Իսկ ո՞նց կարելի է լուծել այդ խնդիրը։ Ո՞նց կարելի է լուծել, ընձի որ մնա մի հատ էլ արտիզանոր են, անկյունը կա, վերանորոգեն։ Ընկերությունը սպասարկում է 11 համայնք, ունի 4800 հեկտար ռոքելի հողատարածք, մինչև հունիս ամիս ընկերությունը շահագործել է 29 խորքային հոր, հունիս ամսից սկսած ևս լրացուցիչ ավելացել է 30
խորքային հորեսպայի դրությամբ բոլորը շահագործում են։ Դրա կարիքը։ Այո, դրա կարիքը կա ու արդեն բոլորը շահագործում են ու մեծ արդյունք է տալիս։ Հա, արդեն վերագործում են։ Այո, այո, մենք հենց հիմա կանգնած ենք 30-ից մեկի կողքին, որ մի հատ էլ այս վերևն է, որ նայեք։ Ո՞նց եք ոռոգում։ Շատ դժվարությամբ։ Շատ դժվարությամբ։ Ենիկյոյի սպասարկման տարածքում 6,350 հեկտար այս տարվա պայմանագրային հեկտարներն են։ Ինչպես եք միշտ ջուրը մատակարարել, ո՞նց եք բաշխել ջուրը, որտեղից եք վերցրել։ Ջուրը մենք ստանում ենք Աֆրիկյանի ջրամբարից, Շենինգջոյի սպասարկման տարածքի ջուրը, ջրաղբյուրը հանդիսանում է Աֆրիկյանի ջրամբարից։ Իսկ Աֆրիկյան ջրամբարից ստանում ենք Թալինի մայր ջրանցքով, տեղափոխում ենք բոլոր գյուղերին, բաժանում ենք Թալինիի առաջին և երկրորդ հերթի ջրանցքներ կան։ Իսկ միասնական համայնքինը Սելավ Մաստարա ձորով ենք բերում, որտեղից էլ մտնում է հիմնական դաշտերը, այս պալիգոնների կողմերն է, այս գյուղին հարակից տարածքներն էլ միշտ մեծ դժվարությամբ ենք ջուր սպասարկում, քանի որ այս տարի սակավաջուր տարի է, մենք որոշում կայացրեցինք, ներկայացրեցինք և գյուղապետարանից լրացուցիչ 4 խորքային հորեր մենք ընդունեցինք, վերանորոգեցինք, որոնք որ տարիներ շարունակ չեն աշխատել, որոնք որ քայքայված, թալանված վիճակում էին, հատկապես այն տարածքների համար, որտեղ որ նոր ջուրը մեծ դժվարությամբ կհասցնեին, կամ հիմա քանի որ սակավա ջուրը չեն կարողանում հասցնել, հիմա արդեն 4 խորքային հորերը վերանորոգված, պատրաստ մորոքում ապահովում ենք։ Լուծելա դա ձեր խնդիրը։ Իդեալական չի կարող լուծի, բայց հաշվի առնելով որ այս սակավաջուր տարի է, բնականաբար մենք կարելի ասել նորմալ, հա, դեռ դժգոհություն չկա, հաստատ ոչ մի տեղ այդ հողը չի չորանում, այս պայմանագրությամբ նորմալ։ Նոր խորքային հորերի վերագործարկումը ձեզ ինչ-որ բան տվել է։ Ունեիք ջրի պակաս, բայց որ հիմա չունենք արդեն, բայց այն ժամանակ ունեիք, բայց հիմա չկա։ Ինչքան հողատարածք ունեք։ Ես տան ուղի հետը 1 հեկտար 500 մետր։ Այդյան ավազան է, ջրերը կապված են, ուրեմն պաստորեն մենք ունենք պակի կավարներ շեղ և երևի բազալտի շեղ, որպիսի մենք ճնշում ունենք, ճնշումային ավազան ունենք, մենք պետք է ջուրը ունի այդ երկուսի ճնշում բանի արել, որ վերևից էլ սեղմազելի, ներքևից էլ սեղմազելի և ճնշում գոյանա, որ հետո վերևից որ վարատում են, այդ ճնշումը ազատումը դուրս է գալի հորատանցներով պետի վերև, սա կոչվում է արտիզյան հող։ Ստեղ մենք նման բան չունենք, մենք չունենք նման ներքևի կավի հորիզոնը, չունենք վերևի բազալտի հորիզոնը, ստեղ մինչև 50-60 մետրի վրա ունենք ջրատար շերտ, որից խորքային հորը կոչվում, խորքային հորերը որ փորում են դրա մեջը, նասոսը միջացնում ջուրը հանում, դա արևելյան դաշտավայրի բանի արտիզանսկի բասենը վերջանում է, եթե գայի Էջմիածնից մի քիչ այս կողմ, Էսյանը չի տարածվում, սա չի կարող ազդեցություն ունենալ այդ բասենի վրա, որտեղ նման բասեն ստեղ գոյություն չունի։ Այսինքն ինքը բացասական ազդեցություն ավազանի վրա չի կարող ունենալ, որտեղ կապ չունի իրար հետ։